Սանկտ Պետերբուրգի Կոնստանտինովյան պալատ, հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 17-րդ նիստ։ Տանտիրոջ իրավունքով նիստը բացում է Մաքսին Սոկոլովը, ով նաև հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի համանախագահն է։ Ինչպես են զարգանում երկու երկրների միջև տնտեսական հարաբերությունները, Մաքսիմ Սոկոլովը դրական ցուցանիշներից է խոսում։ Երկու պետությունների միջև առևտրատնտեսական գործակցությունը հաջողությամբ է զարգանում։ Ավելանում է առևտրաշրջանառությունը, ինչին նպաստել է նաև երկու երկրների միևնույն տնտեսական գոտում լինելու հանգամանքը։ Ռուսաստանը Հայաստանի տնտեսական գլխավոր գործընկերն է, տարեստարի ավելանում են ռուսական ներդրումները Հայաստանի տնտեսության տարբեր ճյուղերում՝ էներգետիկայի, տրանսպորտի, գյուղատնտեսության ոլորտներում։ Այս տարվա ընթացքում Ռուսաստանի և Հայաստանի միջև առևտրաշրջանառությունն աճել է 10%-ով, հասնելով $450 միլիոն։ Հայկական ապրանքների արտահանումը Ռուսաստան ավելացել է, անցնելով $125 միլիոն։ Մաքսիմ Սոկոլովը փաստում է, Ռուսաստանը եղել և մնում է Հայաստանի հիմնական առևտրային գործընկերը։ Միջկառավարական հանձնաժողովի նախորդ որոշումների 60 կետերից շատերն իրականացվել են։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել մատակարարվող ռուսական գազի գնի նվազեցման Հայաստանին առանց մակսատուրքերի նավթամթերքների ապահովման հարցում։ Լուծվել են Վերին Լարսի անցակետում հատուկ ուղեգծի հատկացման կազմակերպման հարցերը։ Անցկացվել է ռուս-հայկական միջտարածաշրջանային 4-րդ ֆորումը։ Հայաստանում ստեղծվել է հայ-ռուսական հումանիտար համագործակցության արագ արձագանքման կենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանին ևս զգոհացնում է կատարված աշխատանքն ու ձեռքբերված պայմանավորվածությունները։ Դրանք, ըստ Հովիկ Աբրահամյանի, ունեն անմիջական կիրառական նշանակություն երկու երկրների տնտեսությունների համար։ Հատուկ ընդգծվեց առևտրատնտեսական համագործակցության ոլորտում արձանագրված դրական տեղաշարժը, որի շարունակությունը ապահովելու համար պետք է օգտագործենք մեր ողջ ներուժը։ Վստահ եմ, որ ձեռքբերված պայմանավորվածությունները հաջողությամբ իրականացվեն։ Երկու երկրների կառավարություններն իրենց առջև նոր խնդիրներ են դրել։ Ստորագրված միջկառավարական հանձնաժողովի 17-րդ նիստի արձանագրության համաձայն հանձնարարականներ են տրվել կողմերի գերատեսչություններին։ Դրանց կատարման ընթացքը կլինի հանձնաժողովի համանախագահների հատուկ վերահսկողության ներքո։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։